միջև կայացած հանդիպումները եւ այդտեղ արդեն Արարատ Արմենիան ունի առավելություն։ Իսկ Նոան շանսեր պահպանում է չեմպիոն դառնալու։ Սան Ռոպե Եվրոպա լիգայի փուլի մի քանի հանդիպումներ, Բունդեսլիգայի 13 խաղ, նաև Սաուդյան Արաբիայի Պրո լիգայի Ալ Քադիսիա Ալ Նասր հանդիպման մրցավարն է եղել։ Ծանոթանանք թիմերի մեկնարկային կազմի կենտրոնից նախորդ տուրում Նոան 8-3 հաշվով առավելության հասավ Արարատի հետ պայքարում, 11 գոլ գրանցվեց այդ խաղում եւ եւս մեկ փոխանցում, Բոակե հասավ գնդակին, Բոակեն, Յակոլիշ կասեցնում է գնդակը, հարվածում է Յակոլիշը։ Եվս մեկ անգամ ցույց տվեց իր բարձր կարգը։ Բոակե, հեռվից է հարվածում Բոակեն, Սուալեհ, Մանվելյան, Գոռ Մանվելյան, հեռվից է հարվածում Մանվելյանը։ Փրկեց, Նայիրի Ավագյանը շարունակվում է գրոհը, Յակոլիշ, եւս մեկ փոխանցում։ Ու Զոլոտի։ Սուալեհ փոխանցում Տուգանային հրապարակ, Մուլա Հուսեյնովիչ կրկին ցատկեց, կրկին եզր, այստեղ Մանվելյանն է։ Յակոլիշ բարձրից Տուգանային հրապարակ, վտանգավոր է եւ տակուտո։ Խավի Մորենո, Մորենո, Խավի Մորենո, Ակուլենկո։ Եվ սուլեց մրցավարը, առաջին խաղակեսն ավարտված է, Փյունիկ Նոա 0-0, կվերադառնանք 15 րոպեից։ Երկրորդ խաղակեսում իրադարձությունները ինչպես կզարգանան, փոփոխություններ չկան, մեկնարկեց երկրորդ խաղակեսը եւ գնդակով Փյունիկի ֆուտբոլիստներն են։ Փյունիկի դարպասը պաշտպանում է Հենրի Ավագյանը, նա կատարում է նաև Ալեմաո։ Մոմո Յանսանը, մտավ Տուգանային հրապարակ, Մոմո Յանսանեն, հարվածում է Յանսանը։ Աչ Էլդեր Ֆերեյրա հասավ գնդակին, Էլդերը։ Սպասում է, որ խաղընկերները միանան, Օշիման, հարվածում է Օշիման և որսատ է։ Տեղափոխվել Հովհաննես Համբարձումյանը, հիմա Մուլա Հուսեյնովիչն է հարվածում և բարձր գնաց։ Գրեթե ամբողջ կազմով Փյունիկը պաշտպանվում է առջևում, տեսեք Յանսանեն է մնացել։ Փոխանցում Տուգանային հրապարակ, Մուլա Հուսեյնովիչ։ Դադարներ եղան, մրցավարը կփոխհատուցի։ 0-0։ Մոմո Յանսանը, Յանսանը փոխանցում է կատարում և հեռացրեց գնդակը Նոայի ֆուտբոլիստը։